Բարի ուշ երեկո, ոնց եք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, մի հատ թեմայի շուրջ եմ ուզում խոսամ, ուզում եմ կիսվեմ ձեր հետ։ Խոսքս ուղղված է մեր ազգի նվիրյալներից մի անձնավորության, մի հրաշք անձնավորության, մեր ազգի նվիրյալներից մեկն է, մեր հայուհին։ Խոսքս ուղղված է ինձի շատ թանկ անձնավորություն, ինձի քույր դարձած Արփինե Սարիբեկյանին։ Ինչ որ կխոսամ, վերաբերվում է Արփինե Սարիբեկյանին։ Նայեք իրա սխրանքը, տենում եք բոլորը, ժողովուրդ, ինչ մեծ աշխատանքներ ա անում մեր հերոսների, լուսաբանում ա ամեն մի հերոսի մասին գիրք գրելուց ապրում է այդ ամեն ինչը։ Նայեք ինչ ա արել մեր սիրելի քույրիկը։ Մեր էլի ընկերներից, մեր հայրենասեր անձնավորություններից մեկը, Զարուհի հայուհի էջի օգտատերը, Զառան Սարիբեկյան Արփինեին ասում ա՝ երգ գրի բանակին նվիրված։ Երբ որ Արփինե Սարիբեկյանը երգը գրում ա, Զառան ասում ա՝ ինչ անեմ, որ լավությանը տակից դուրս գամ։ Գիտեք ինչ պատասխան ա տալի, ասում ա՝ լույսեր գնի, փոխանցի Վահե Գասպարյանին, որ դնի մեր հերոսների շիրիմներին։ Սարիբեկյան Արփինե, մեռնեմ ես քո կյանքին, ես քեզի լիքը շնորհակալ եմ, թող Աստված քեզ, քո բալիկներին պահապան լինի, քո ընտանիքին պահապան լինի, երբեք դու վատ օր չունենաս։ Դու որ էդի չանեիր, դու այնքան բան ես արել, մեռնեմ կյանքիդ, որ ես միշտ եմ քեզի շնորհակալ, քո մեծ աշխատանքի համար ես քեզի միշտ եմ շնորհակալ։ Թող Աստված քեզ պահապան լինի, մեռնեմ սրտիդ, ես հպարտանում եմ քեզանով, դու իսկական հայուհի ես, մեր ազգի պարծանքն ես դու։ Շնորհակալ։